Հրանտ, դու էրեք, որ ես մեր այգուտ, եկարտում լվացրեցիր, ոչ, ձերքերըդ, դեմքըդ, լվացիր ոչ, անգամ են սպիրտային են բանով են, սենց, որ մակրում են հիմա ձերքերը, դրանով էլ չմակրեցիր, ու ոչ դիմակեր հակել, ոչ ձերնոցներ ես հետևում էի, ամոտ, բայ, կներեք, չէ, դու գիտեք, որ մենք լավ ընկերներ ենք, ուղղակի մոռացել էր, ես տենց եմ կարծում, մյուս անգամ կհիշի, դուք եք սիրելի բալիկներ, անպայման լվացեք ձեր ձեռքերը, դեմքը, դա շատ կարևոր է, իմ լավ բալիկներ, ու գիտեք, ինչ ընդհանրապես տանից դուրս մի եկեք, մնացեք տանը, այո, այս օրերին այդպես է պետք. Մնացեք տանը, տանը զբաղվեք ձեր դասերով, այն նրանք, ովքեր որ գնում են դպրոց, կրկնեք անցածը, կամ նոր դասերը ձեր ուսուցիչների հետ, ովքեր դեռ գրել կարդա չգիտեն, խնդրեք, որպեսի ձեզ համար հեքիաթներ կարդան, իսկ եթե մեծերը, նու քանի չեն հավաքվի, ձեզ ասեմ էլի, տատիկները, պապիկները, մայրիկները, հայրիկները հանկարծ զբաղված են, ես ձեզ համար հեքիաթ կկարդամ։ Երկու շենք հանդիպել, ընենց եմ կարոտել ձեզ, այ այսքան, ու ինքան շնորհակալ եմ, ես երկու օրա գիտեք ինչ եկա չէի պատմում, զմայլվում էի ձեր ուղարկած նամակներով, ձեր վիդյոներով, թե ինչպես եք երգում, ինչպես եք պարում, ինչպես եք արտասանում, ինչպես եք հեքիաթ պատմում, ապրեք դուք, շարունակեք, խնդրում եմ, էլի ուղարկեք, որովհետև այնքան լավ է, ու դրանով զմայլվում եմ ոչ միայն ես իմ լավ բալիկներ, այլ նաև այն մյուս բալիկները կամ հայրիկները, մայրիկները, տատիկները, պապիկները, որոնք որ մեզ հետ միասին հեքիաթ են լսում, իրանք են ձեզ նայում ու նույնպես ուրախանում, շնորհակալություն, իսկ մենք անցնենք այսօրվա հեքիաթին, այսօր ձեզ համար պատմելու եմ Հազարան բլբուլը, լինում է չի լինում, մի թագավոր է լինում, այս թագավորը ունենում է բնականաբար երեք որդի, ունենում է շատ գեղեցիկ այգի, ու այդ այգում լինում են խնձորիներ, բայց մի շատ կարևոր խնձորենիկա, որի վրա ընես խնձորներ են աճում, այնքան գեղեցիկ, այնքան համեղ, բայց ցավոք սրտի ընդամենը երեք հատ, մի անգամ այդ այգու կողքով մի ծեր մարդ անցնում, ու այգեպանին ասում է, եղբայր, մի հատ խնձոր տուտեմ, այ այն խնձորենուց, են մեր երեք հատ խնձորենու մասին է հասկանում եք, չէ, այս սագերպան ասում է, հարգելիս, այգուց յուրաքանչյուր խնձոր խնդրեմ, բայց սրանք չի կարելի, թագավորը Քչխանյանը, դա ասում է, լավ նախանձի մեկը, դե որ տենց է, թող էլ երբեք այս խնձորենու վրա խնձոր չաճի, ու անմիջապես բոլորի աչքի առաջ այս խնձորին չորանում է, ու հիշեք, այս խնձորեն ինքը ծաղկի միայն այն ժամանակ, երբ որ իր համար կերգի Հազարան բլբուլը, ասում ու փախնում է, այս այգեպանը գույնը կցած, գալիս է թագավորի մոտ, այս ամեն ինչը պատմում, ասում է, բա հիմա ինչ անենք, թագավորը ասում է, դե ինչ անենք, պետք է գտնենք Հազարան բլբուլին, էլ ինչ, կանչում է տղաներին, ավակին ասում է, դե տղաս, գնակտի Հազարան բլբուլը, ասում է, կփորձեմ, հայրիկ, փորձեք չկա գնակտի, գնում եմ հայրիկ, պատրաստվում գնում եմ, միշտ եք տղան գալիս ասում է, հայրիկ, ես էլ գնամ էլի, այդ Հազարան բլբուլը բերեմ, ասում է, լավ դու էլ գնամ, անցնում է մի որոշ ժամանակ, սրանց փոքր տղան, որի անունն է լինում Ալո Դինո, գալիս է տուն, որովհետև բակում խաղում էր, նայում այս կողմ, նայում այն կողմ, թագավորին ասում է, իա, այս եղբայրները սուր են, ասում է, այան պետք, այս քանի օր է այդ տղաները տանը չեն, գնացել են Հազարան բլբուլը բերեն, իսկ դու, ասում է, լավ հայրիկ ջան, ես էլ կգնամ, բայց ինձ մի հատ լավ ձիթ ուր էլի, ասում է, լավ, հենա, գնա ձիարան, քեզ համար մի ձի ընտրի գնա, այս Ալո Դինոն գալիս մտնում է ձիերի մոտ, որի վրա ձեռքը դնում է, ձին թլոմփ ընկնում է, ասում է, իա, բա մի հատ կարգին ձի մեկ չունենք,
դուրս է գալիս, բակ տեսա մի հատ թուր, ցես ձիակ անգրացած։ Մի կեր։ Էս Ալոդինոն ձերքը դնմած ձիու վրա, էս ձիու հեշ պետք է չի կանգնած մնում։ Իո։ Ասում եմ, էս ձին ցես ասենց, ո՞նց է դիմանում։ Մի անգամ էլ ա դնում, էլի դիմանում ա։ Ասում ա լավ, ձիապանին, ես էս մի ձին կվերցնեմ, միայն երեք օր մաքուր գարի տվեք թողուտի ու ջուր խմացրեք։ Ասում ա երեք օր գալիս ա ձին արդեն պատրաստ, նստում ա ձին թամբում ու գնում ա։ Գալիս ճանապարհի կեսին եղբայրներին ասում, եղբայրներ, ես էլ եմ ձեզ հետ գալիս։ Այն մեկը քթի տակ ասում ա, դե դու ուր ես գալիս, այն էլ ես ձիով։ Ալոդինը ճիշտ ա նեղվում ա, բայց ասում ա ոչինչ, տղեկ, ճանապարհին ձեզ պետք կգամ, հաց եք ուզելու, ջուր եք ուզելու, ես ամեն ինչ կանեմ, ձիերին կկերակրեմ։ Միշտ եք ավակին ասում ա, լսի թող գա, էլ իսկապես այդքան գործը ոմենք չենք անել, թող սա անի։ Այդպես գնում են, հենց գալիս ա երեկոն, խալուկ են վարում, նստում են կողքը, Ալոդինոն տանում ա ձիերին ա կերակրում, ձիերին ջուր ա տալիս, գալիս ա եղբայրների համար ուտելիքը պատրաստում, մի խոսքով ծառայում ա իր եղբայրներին։ Այդպես գնալով հասնում են մի հատ քարի մոտ ու տեսնում են, որ քարից հետո երեք ճանապարհ ու քարի տակ նստած ա մի ծեր մարդ։ Սրանք ասում են, հայրիկ ջան, այս ճանապարհները ուր են տանում։ Ես բիծեն ասում ա, տղաներ ջան, այն մի ճանապարհը տանում ա Գյումրի, այն մի ճանապարհը տանում ա Երևան, այն մեկը մահացու ճանապարհը, ով դրանով գնա, էլ չի գա։ Մեծ ասում ա, լավ, ես կգնամ Գյումրի։ Միշտ եք ասում ա, դե ես էլ բնականաբար Երևան։ Ես Ալոդինեն ասում ա, չէ, տղեկ, գիտեք, ես էս մի ճանապարհով կգնամ։ Ասում են, այ տղա, գլուխդ կուտես, ոչինչ, ես սա եմ ուզում։ Այդպես բաժանվում են եղբայրները, ավակնում միշտ եք այնպես են գնում, էս Ալոդինոն, էս ճանապարհով։ Գնում ա, հասնում են մի տեղ, մեկ էլ ես իրա տակի ձին, մարդու լեզվով, պատկերացնում եք, մարդկային լեզվով սկսում ա խոսալ Ալոդինոյի հետ, ասում ա լսի, հիմա մա չորս կողմը տնայի, էս Ալոդինոն նայում ա չորս կողմը, ամեն ինչը սպիտակ, խոտը, ծառերը, քարերը, ամեն ինչը, էս ձին ասում ա, գիտես, ունենք եկել ենք սպիտակ դևի աշխարհը, այդ դևը երեք գլուխ ունի ու շատ վտանգավոր։ Ալոդինոն ասում ա, դե իմ եկել հասել ենք, գնացինք առաջ։ Գալիս են, տեսնում են մի հատ մեծ սպիտակ շենք, այդ շենքի դռանն էլ նստած ա մի հատ շատ գեղեցիկ կին։ Էս Ալոդինոն ասում ա, լսեք, նախ ասում ա, բարև ձեզ, այդ շատ կարևոր ա, մարդ եք տեսնում, դե անպայման բարև եք, բարև ձեզ, հեռու ճանապարհից եմ գալիս, մի կտոր հաս տվեք ուտեմ։ Ես ձին ասում ա, այ տղա, դու գժվել ես, դու գիտես ուր ես եկել հասել, էս սպիտակ դևի շենքն ա, ես էլ իրա կինն եմ, փախի փրկվի ջահել ես։ Մա չէ, եկել հասել եմ, այդ դևին էլ տեսնեմ, հաստոր ուտեմ։ Ես ձինը գնում ա տանը, ինչ կա չկա վերում դնում ա սեղանին, էս Ալոդինոն ամեն ինչ ուտում ա, ասում ա, դե հիմա մի քիչ պարկեմ քնեմ, ու պարկում ա, այդ րոպեին դղրդոց ա լսվում։ Էս Ալոդինոն ասում ա, էս ինչ ա, ասում ա, բա որ քեզ ասում էի փախի, ես իմ դևն ա գալիս։ Մտնում ա դևը, իսկապես սպիտակ դև, երեք գլուխ, աչքերում, ասում ա, կնիք հաստուր ուտեմ։ Ասում ա, կներես դև ջան, հաց չունենք, էս երիտասարդը ամեն ինչ կերել, ասում ա, լավ, ոչինչ, այն այդքան անասուն եմ սարերից բերել, հաց մած դիր դրանցից կուտենք։ Հացը դնում ա ուտում են, էս դևը ասում ա, դու երևի Ալոդինոն ես, հա, ասում ա, հա, դու ինչ գիտես, ասում ա, դե որ որսի էի սարերում ձորերում, բոլորը ասին ձեր տուն Ալոդինոն է եկել, ասում ա, հա,
ասմալսի որ դու այդքան քաջ տղա ես եկե հասել ես իմ շենքը ես քեզ չեմ ուտի ուղակի առավոտյան իրար հետ կկռվենք կամ դու կհաղթես բնականաբար կամ ես կուզես հիմա կռվենք թե առավոտ ասում եմ դե դու ես տանտերը ո՞նց կասես դեպ ջան ես դե ասում եմ լավ հյուր ես եկել պարկի քնի հանգստացի առավոտյան կկռվենք լուսը բացվում է ես դե ասում եմ հա չես փոշմանել ալո դինա սա ասում եմ իհարկե ոչ սկսեցինք ձին ականջին ասում եմ լսի հենց որ դևը են իրա մեծ գավազանը կպատտացնի ինձ մի հատ լավ կճիպոտես ես կթռնեմ գավազանը տակից կանցնի հասկացար իհարկե ասում եմ ով առաջինը խփի դե ալոդինեն ասում եմ դու ես տանտերը հերթը քոնն է ես դևը գավազանը սենց պատտացնում ա պատտացնում ա երրորդ անգամ որ պատտացնում ա ես ալոդինեն ձյուն նացած մտրակում ած ին թռնում ա օդ ու այդ գավազանը տակով անցնում հանգիստ իշնում ա ալոդինեն ասում ա դե ահա համի իմ հերթն ա ու էլ իրա ձյուն մտրակում ա ձին արակ մոտենում ա ես ալոդինը իրա թյունը բարդուրը բարձաստում սենց խափում ա երեք գլուխն է միանգամից կտրում ա այդ տես տղայ անում բռնում ա ես դևի երեքիցն էլ կտրում ա դնում ա իրա խուրջինը գցում ա ուսին որ գնա ես կին ասում ա վայ ալոդինո ես ինչ լավ բան արեցիր ինձ էլ ես դևից փրկեցիր արի իմ հետ ամուսնացի իրար հետ ապրենք ասում ա չէ հարս ջան ասում ա չէ հարս չէ կինդ եմ ուզում լինեմ ասում ա չէ ես քեզ կտանեմ իմ ավակ եղբոր համար կլնես իմ ավակ եղբոր կինը հարս ջան դե ես գնացի հայ տղա ուր ես գնում ասում ա գնամ ես էլ պտի հազարան բլբուլը կտեմ ըտես ճամփայան գնում գնում էլ մեկ է ձին ասում ա լսի ալոդինո լա զարթնի է ես դու մի ասա ձի վրա քնածանում հոգնածունից հլը չորս կողմը տայի սա նայում ա ամեն ինչը կարմիր քարերը կարմիր խոտերը կարմիր ծառերը կարմիր երկինքը կարմիր ասում ա ձի էսուր ենք եկել ասում ա սա կարմիր դևի երկիրն ա դա ունի յոթը գլուխ կուզես հետ դառնանք չէ ես կես ճամպից հետ գնացողը չեմ ասում ա ալոդինեն գալիս են հասնում են մի հատ մեծ կարմիր շենքի մոտ որի դռանը նստած ա մի կին Բարև տղա ջան էսուր ասում ա գնում եմ հազարան բլբուլը գտնելու բայց սոված եմ մի կտոր հաց դուր ուտեմ այդ տղա ասում ա փախի սա կարմիր դևի ամրոցն ա ես էլ իրա կինն եմ մի կտոր հաց դիր ասեցի ես կինը գնում ա տունը ինչ կա չկա բերում դնում ա ես ալոդինոն այնքան քաղցածանում որ ծոստով տոմ սաքսա տոմ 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 Եմ վերջում էլ ապսեի մեջ մի հատ սենց անում ու վերջը ասում ա դե մի քիչ քնեմ հանգստանամ այդ րոպեին դղարդոց ա գալիս էն էլ ինչ դղարդոց գմ դմ ծրամ ասում ա տիկին ջան ես ինչը ասում ա դևն ա գալիս ու էլ պրծում չունես որ քեզ ասում էի փախի լավ թող գա դևը գալիս ասում ա Մարդու հոտ եմ առնում ասում ա հա մի հատ երիտասարդ է եկել հաց տվեցի ուտի այ տղա հոտ ու ալոդինան չես ի ասում ա էդ ինչ իմացար դև ասում ա դե սարերում որսի էի կենթաններ ասեցին ալոդինոն ա եկել ձեր տուն քո ուտելիքներ կերել ա ճիշտ են ասում ա հա ձեր տունը ինչ կար կինը դրեց ես էլ կերա լավ Կնոջը ասում ա գնա այնտեղ կովեր մովեր են բերել բեր ուտենք բերում ուտում են ես դեվ ասում ա հա կուզես հիմա կռվենք թե մնա լուսաբացին ասում ա ոնց կասես լավ հյուրես պարկի քնի հանգստացի առավոտ կռվենք լուսաբացին ես դեվը գալի ա ալոդինոյին այ տղա վեր կաց լուսը բացվել ա պտի կռվենք
Սա ես պատրաստ եմ։ Դեր ջան, սկսեցինք։ Ես դեպա ասում եմ, ո՞նց կուզես առաջինը դու խփես, թե ես։ Արա դու նրան ասում ես, դու ես տանտերը։ Ո՞նց կորոշես հերթ քոննա։ Ասում եմ, լավ, դե սկսեցինք։ Ես դեպա գնում եմ, որ սենց պատրաստվի մեր Ալոդինոն էլ իր մշտական վարժություններն անում, լավա ճանապարհին էլի հետը վերցրած անում, գանտերներ, բաներ, սենց բաներ անում, մի քիչ սենց պարանը թռվում, սառը ջրով մի հատ լավ լվացվում է, կներեք, Էտրոպին ձին ասում է, լսի, հենց որ դա իր գավազանը կպտը տասնի, ինձ երկու անգամ լավ կճիպոտես, ես ընես կթռեմ, որ գավազանը տակով կանցնի, լավ, գալիս են ես դեպը գավազանը անում է, պտտասնում, հենց երրորդ անգամ պտտասնում է, ես մեր Ալոդինոն ձիուն ճալատ, ճալատ, ձին այնքան բարձրացնում, որ գավազանը տակով անցնում, իշտում են ներքև, Ալոդինոն նայում ասում է, հա, դեվ, հմի իմ հերթն է, ձիուն էլի, մեկ, երկու, ես անգամ արդեն երեք ես զին թռնում է, ես մեր Ալոդինոն թուրը հանում, խփում յոթը գլուխն էլ մի անգամից կտրում է, յոթը, իշնում է, յոթի քիթն էլ կտրտում լսնում է իր խուրջինը, կցում է մեջքին, ճամփան գնելու, ձեզ կին ասում է, վայ, վայ, Ալոդինո, ինձ հետ էլ ամուսնացի հետը տար, ասում է, չէ, հարս ջան, քեզ կնության եմ տալու իմ միջնեկ եղբորը, բա հիմա ուր ես գնում, գնում եմ պտի հազարան բլբուլը գտնեմ, այդ տղա դա շատ ծանր, շատ դժվար, շատ վտանգավոր ճանապարհ է, բարով մնա շուտով կգամ, ու գնում, գնում են, մեկ էլ ես չորս կողմն է նայում ես մեր Ալոդինոն, տեսնում ամեն ինչ սև, խոտը սև, երկինքը սև, ծաղիկները սև, ծառերը սև, յո, ձիուն ասում ես ու ենք ընկել, ասում սա սև դևի աշխարհն է, ես դևը 12 գլուխ ունի, այդ տղարի հետ գնանք, իէ, Ալոդինոն կես ճամփից հետ չի գնում, մի խոսքով էլի նույնը, գալիս է, բայց ես անգամ այդ սև ամրոցի դիմացը, մի հատ այդ սիրուն աղջիկ անստաց, վայ ինչ չքնաղ աղջիկ, ես Ալոդինոն Ալոդինոն ասում է, ներողություն, հաց կտակ ուտեմ, ասում է, եղբայր ջան, փախի ստեղից, փախի, ես սև դևի ամրոցն է, քեզ վնաս կտա, քեզ կուտի, ոչինչ, բա դրա համար եմ եկել, մի խոսքով, ես աղջիկը ճար հատյալ գնում է, բերում է սեղանը, դնում այս Ալոդինոն ուտում է, մի քիչ հետո դղրդոց, գալիս է դևը, հսկայական 12 գլուխ, մենք պատկերացրեք, էլի 12 գլուխ, նույն բանը էլի պարկացնում է, քնացնում է, առավոտյան արտանում են, ասում է, Ալոդինո, ով առաջինը խփելու, ասում է, դե դու ես տանտերը, սկսի, ես ձին ասում եմ, լսի, սրանից դժվար է պրծնելը, բայց եթե ինձ 12 անգամ մտրակես, ամեն ինչ լավ կլինի, ես դևը գավազանը պտտասնում է, Ալոդինոն 12 անգամ վրաս ձիուն մտրակում է, ձին այնքան բարձր է թռնում, որ Ալոդինոն կարասես ձեռքով արևը վերցնի դնի գրպանը, սրա գավազանը տակով անցնում, ունես փոշի է բարձաստում, ես դեպ ասում է, էլ ոչ մի Ալոդինո չկա, հեչ, պրծանք, մեկ էլ փոշու մեջի ձենագալի, չէ, չէ, դեպ, իմ հերտնա, ես դեպ ապշում է, Ալոդինոն թուրը հանում է, ու պատկերացնում եք 3 օր սրան կռիվ են տալիս, առանց հանգստանալու 3 օր, ես Ալոդինեն 3 օրում սրա 12 գլուխն էլ կտրում է, հաղթանակ, ձին ասում, Ալոդինոն բոլորի կթերը կտրում է, իր խուրջին մեջ դնում է, գալիս այս աղջիկան ասում է, գիտես շատ եմ հավանել քեզ, կուզեի ամուսնանալ քեզ հետ,
Ես աղջի կասմա իմ փրկիչ, իմ արքայազն, ձիտել սպիտակ, այդ կոմասին է երազում եք աշ, ըտես մի շապատ իրար էտ ապրում են, լավ, ուրախ մեկ ես հիշումա, ալո դինան, հազար ամբլբուլը, վիրերը հավակումա, նստումա ձին ես աղջի կասմա, ես ուր, ես ուր, գրամ, խոստացել եմ հորս, պտի հազար ամբլբուլը գտեմ. Ու գնում է, գնում է, հասնում է մեծովի մոտ, էս ձին ասմա, Հալոդինո ջան, այստեղ իմ ուժերից վերա, մի կեր պտես ծով անցնես, լավ ասումա, քունը ստանում արի քնենք, առավոտյան թարմ ուղեղով մի բան կմտածենք, Հալոդինո պարկումա գլուխը դնումա մի քալի վրա, մեկ էլ երազում ծայն արսում, Հալոդինո, Այդ քարի տակ երեք հատ մտրակ կա, երեքն էլ հանի, երկու հատով դու կփաթաթվես, մեկն էլ կգցես այս ծովի մեջ, ու դուրս կգա ծովի ձին, կուզենա քեզ ուտի, բայց հենց որ մտրակը կգցես վիզը, ամեն ինչ տեղը կընկնի, ինչ անես տղեն, Քարը բարձրացնում է, վայ, իսկապես երեք հատ մտրակ, երկուսով փաթաթվում է, մեկը գցում է, ալիքների մեջից հսկայական ձին դուսա գալի, ուզում է ուտի, սա մտրակը գցում, նստում է վրա ձիու վրա, ձին ասում է, դու ախտեցիր, ինչ ես ուզում, ասում է, ձի ջան, հազարան բրբուրն այս պետք, վայ, ես շատ դժվար հարցը, բայց, քանի որ մենք արդեն ամենամտերիմ ընկերներն ենք, լավ էլ ձի ունես, թող ինքը մնա ափին, ես քեզ կտանեմ, բայց տես, ես թռնելու եմ շատ բարձր, ու հենց որ շախմար, այնտեղը տես մի հատ դև ապրում շախմար անունով, շախմարի պատուհանի մոտով կանցնենք, ձեռքդ գցի, կտեսնես վանդակը հազարան բլբլով, կվերցնես, բայց եթե հանգար չկարողանաս վերցնես, երկուսս էլ կգլորվենք ծորը, թրանք, ասմա համատը խիզախն ես, ասմա ես տենց տղայեմ, գնացինք, ես ձին թևերով նյած, այդ են թրջող ձիերից ալիտնում ենի, թևերով սենց անում թրնում են, մոտնում են շախմարի պատուհանի մոտ, ես մեր ալադինոնց է, ձերը կցում, վանդակը վերցնում է, բար Դե հազարան բլբուլին գտել է, ուրախ, ուրախ վերադարնում է, ճանապարհին են երեք հարցներին էլ վերցնում է, ամբողջ հարստությունը դևերի վերցնում է, ու գնում են, գալիս հասնում են են քարի մոտ, են բիձեն է տակը նստած, ասմա հայրիկ ջան, եղբայրներս չեն երևացել, ասմա չէ, ալո դինո ջան, չեն երևացել, իրակին ասմա ալո դինո, արի փորձանքից հեռու, Արի կնանք, հազարան բրբուլը հասցրա հորդ, ասմա չէ, ես իմ եղբայրներին ստեղ չեմ տորնի, այդ աղջկեքին նստարսնում այդ քարի մոտ, հազարան բրբուլն էլ վանդակով դնում է, ինքը գնում է եղբայրներին մտնելու, գնում է, հասնում է մի հատ քաղաք, իսկ եղբայրները իմ լավ բալիկներ այդ ընթացքում, անգործ են մնում, ոչ մի բան չեն ուզում անեն, իրանց եղած չեղածը վաճառում են, ու գնում են մեկի մոտ աշխատելու, մեկը բաղնիքում, մեկը որպես վարարան վարող, են մյուսը որպես քիսաչի, ես ալոդինոն գալիսա, դե արդեն ժամանակ անցել ինքն էլ, մեկիչ ավելի մեծացելա, փոխվելա, եղբայրները չեն ճանաչում, ասմա տղեք, եկեք գնանք տուն, ես ձեր եղբայրն եմ, ինչ եղբայր, մենք ես չենք ճանաչում, ասմա տղեք, ախր գնում էինք հազարան բլբուլ հետև իչ չէ, նոր սրակ, բայ, ալո դինո, փաթաթվում են, ասմ են, իզուր ես եք ստեղ, ստեղ ոչ իման չկա, մենք էլ աղկատ ապրում ենք, ասմա ոչ ինչ, ու մեկ պարտք, ես բաղնիքի տիրոչը, ալո դինոն կանչում է, եղբայրների վարձերը բոլորը փակում է, ու գնում են, գալիս հասնում են, ասմա դե տղեք, ես ձիերը ձերն են, ես հարցները ձերն են, ես էլ իմնա,
են մեծ ախպերի միշնեկին աս մահալը տես, տես ամենասիրուն է իրանա վերցրե։ Նա խանձեցն էլի, ճամպային ընգնում, ճանապային հաստում են միան ջրհոր, ասում են ալը դինոյի չի է ջրհորի ջուր բեր խմենք, որտև ճանապային իրարետ արդեն պայմանավորված են դինում էլի երկու եղբայր, որ ես ալոդինոյի գլուխ ուտ են։ Ես ալոդինոյն ասմա յարկ է կին ասմա ալոդինո մի մտի ջրհորը, մի մտի։ Ասմա ոնց էդ ինչ ես ասում, իմ եղբայրներն են ջուր են ուզում։ Մտնում ա ջրհորը, ես երկու աղբեր, կալիս են վրաս, մեծ քարով, պագում են ջրհորը, ալոդինո մնում ա մեջը, սնանք ձիերը, հարստությունը, աղջկեքին ու այդ հազարան բլբուլը վերցնում գնում են իրանց քաղաք։ Ալոդինոս մնում է ջրհորի մեջ։ Բարեբախտաբար, բարեբախտաբար, քարավան անցնում է ջրհորի մոտից, որպեսի մարդիկ ջուր խմեն, ուխտերներ ջուր խմեն, այդ ջրհորի բերանը բացում են, ջուրը բարձրացնելուց տեսնում են դույլին կպած նա տղա, ես քարավանի տեր տիրական ասում ա, դու ո՞վ ես տղա ջան, ասում ա աղքա տղա եմ, հանկարծակի, սայթակեց ինգա ջրհորը, ինձ մի կտոր հաց տվեք ուտեմ, ասում են լավ, ա, իսկ ո՞ւր ես գնում, ասում ես մոտակա քաղաքը պտի գնամ, չի ասում էլի, որ ինքը արքայազնա, լավ, իրանց հետ տանում են, իսկ եղբայրները ժամանակ հասնում են պալատ, բոլոր ուրախանում են, թագավորը քեֆ, ուրախություն, սեղանները գցում, ասում են ես հարստությունը որտեղից, բա հազարան բլբուլ, ասում են հեսա հայրիկ, վերել ենք, ըհը, ասում են բա ես աղջիկները, ես մեծ եղբայրը ասում են, ես մեկը իմ կինն ա, ցույց տալով պատկերացնենք մեր ալոդինոյի կնոջը, այն միշնեք եղբոր կինն ա, իսկ են մեկն էլ, այն որ իրա կինը պտի ներելի, մեր վաննա, ծառայողնա։ Ես թագավորը նայում, նայում ասում ա տղեք, մի տեսակ հավատս չի գալիս։ Հայրիկ, հեսա կերքի հազարան բլբուլ, ամեն ինչ կծաղկի։ Ես մեծ եղբայրը տանում ա հազարան բլբուլին, դնում այգում ասում ա, դե երքի, ես հազարան բլբուլը ծպտ տուն չի հանում, հայրը ասում խապել ես պաստորին, միշնեք նա ասում, գիտես որ ես եմ էդ հազարան բլբուլը գտել, հլմ էդ երկի, ձեն չի հանում, ավելի ա ցամաքում այգին, այդ ժամանակ ես հարսը մեր ալոդինոյին էլի, ասմա գիտեք հայրիկ, մենք շուտով կամուստանանք, բայց ես մի խնդրանք ունեմ, ամուստանալուց ուզում եմ իմ ձեռնոցները ու իմ կոշիկները հագնեմ, բայց մի ձեռնոցս ու մի կոշիկս կորցրել եմ, իրականում չի կորցրել, երեխեք, թողել է ալոդինոյի մոտ, որտեղ ասեց այ դու ինձ չլսեցիր, հիմա դրանք քեզ պետք կգան, թող դրանից ճարեն ու հարսանիք կանենք, այգին էլ դե տեստենք էլի, ես կարծում եմ կերքի հազարան բլբուլը, այդ աղջիկն է ասում, այդ ընթացքում ալոդինոն գալիս հասնում ա քաղաք ու լսում ա թագավորական հրամանը, ով որ գտնի ես ձեռնոցի երկրորդ ձեռնոցը, հարստություն կտանք իրան, մեր ալոդինոն գալիս ա միատ դերցակի մոտ, ասում ա ինձ աշակերտ կվերցնես, բարի խիղճ կաշխատեմ, ասում ա լավ, լսեցիր թագավորը, թագավորի հրաման, ասում ա հա լսեցի, այդ րոպեին թագավորի այդ բաները, զինվորները մտնում են դերցակի մոտ, ասում են կկարես սենց ձեռնոց, ես դերցակ ասում ա ալոդին, ասում ա ես կկարեմ, ես դերցակը վախեցած նայում, ասում ա այդ տղա նոր ես, ես կկարեմ, կկարեմ, զինվորները են մի ձեռնոցը թողնում գնում են, սա դերսակին ասում ա վարպետ ջան, դու ավելավա գնա հիմա շուկա, ինձ համար երկու պարկ պոպոկ բեր, ես կանեմ, այդ խեշմարդը գնում ա երկու պարկ պոպոկ ա բերում, գնում ա տուն, ես մեր ալոդինոն
Հոպոքները գիշերը ուտում ա, առավոտյան երբ որ լուսը բացում ա, զինվորները գալիս են, իրա վարպետը գալիս ա, տեսնում են ձեռնը ցկարած դրած, իա, Տարեկ, չէ, ասում ա, ձեզանից մեկը թող բերի, ով ա կարել, ես վարպետ ասում ա, ինքը, հալո դինոն, ուզաչուզած մուրա կսում դեմքին, Վերցնում ա ձեռնոցը, գալիս ա թագավորական պալատ, ոչ ոք իրան չի ճանաչում, բայց այն մեր հարսի մտքով մի բան ա անցնում, երբ որ ձեռնոցը տեսնում ա, հանում ա բավականին գումար ա տալիս Ալոդինոին, թագավորն էլ իրա կողմից իրա խոստացածն ա տալիս, Ալոդինոն գալիս ա, ասում ա, վարպետ, ես քեզ, ես վարպետը չխայնանում, զարմանում ա, ես ոնց եկա. Ես գնացի, մնա Ալոդինո, չէ, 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 ես գնում եմ, գնում եմ մի հատ կոշկակարի մոտ Ալոդինո, կոշիկ կարել սովորելու, այդ րոպեին են հարց ասում ա, դե թագավոր ապրած կինա, ձեռնոցս բերեցին մնաց կոշիկս, ու էլի ամբողջ քաղաքով հրաման, ով որ որ կարողանա այս կոշիկի երկրորդ զույգը կարի, թագավորը իրան հարստություն կտա, ես կոշկակար ասում ա, հա, Ախր, ասենց կոշիկ ես չեմ կարող կարել, Ալոդինոն ասում է, ես կկարեմ, այդ տղա, ես կկարեմ, ու նույն ձևերի ուղարկում է շուկա, էլ իրա պոպը գվերում են, ինքը ուտում է, լուսը բացվում է, զինվորները գալիս են, տեսնում են, զույգ, ախր մի մազը չեն տարբերվում իրարից, դե ասում են, ով է կարել, գնանք պալատ, ես վարպետը ասում է, ինքը, Ալոդինոն էլի սենց մուրը կսում ա երեսին, գալիս հասնում ա պալատ, ու աղջիկը տեղ հասկանում ա, որ սա իրա Ալոդինոն ա, ասում ա թագավոր ապրածքինը ամեն ինչ պատրաստ ա, գիտես, եթե հիմա մենք ես կոշկակարին թողնենք մեր այգի, հազարան բլբուլը կերքի, էյ աղջիկ ինչ ես խոսում, ասում ա թագավորը, հա, հա, Այդ րոպեին Ալոդինոն լվացվում ա, դեմքը բացվում ա, թագավոր ասում ա, այ կոշկակար շատ ծանոթ դեմք ունես, ի ասում ա, հայրիկ, ես եմ Ալոդինոն, նոր հերը վեկանում ա տեղից, գրկում ա հենց, գրկում ա հազարան բլբուլը երգում ա, ամբողջ այգին էլ նորից ծաղկում ա, ու ես աղջիկ ասում ա, բա թագավոր ապրած գիրայ ամեն ինչը սենց, սենց, սենց ա եղել, Այդ րոպեին թագավորը մտածում ասում ա, լավ, լավ, բա հիմա ինչ անեմ ես քո եղբայրներ հետ, ասում ա գիտես, հայրիկ, իրանք ինձ ճիշտ ա գցեցին ջեր հորը, բայց չեն սպանել, ես էլ իրանց չեմ սպանի, մի պայմանով, թող վեր գնան, մեր քաղաքից գնան, սրանցից ամեն մեկը իրա հարսին դնում ա թևի տակ, գնում են, իսկ մեր Ալոդինոն իրա հարսնացուի հետ ու թագավոր հետ միասին երջանի սկսում են ապրել ու ամեն առավոտ հազարան բլբուլը երգում ա, էս այգին էլ ավելի գեղեցիկ ա դառնում, մի քիչ երկար էր, բայց լավ հեքիաթեր չէ, կախարդական ու ամենակարևոր, որ արդարությունը միշտ հաղթում ա իմ լավ բալիկներ, բա, Ես կան բան ես որվա համար, դե ես գնանք հրանտին սովորաստեմ ոնց ա պետք լվացվել, դուք էլ իմ լավ բալիկներ գնացեք, դուք էլ դեր թատիկները լվացեք, դեմքը լվացեք ու հավաքվեք, որ նոր հեքիաթը լսեք, դե գնացեք։